Օբշի գիտեմ, որ աղջիկների հետ շատ անտրամաբանական դժվար է, որ ասենք կարաք շատ անտրամաբանական նեղվեք, որ դուք Ինչ հետաքրքիր է, որ դու հայերեն տենց երկար բառ գիտես։ Ասենք ինչի ես դու ինձ ամեն անգամ պերեբիվատ անում։ Բետի ջան, դու որ ինչ-որ մեկին ընդունում ես, ընդունում ես իրա բնավորությունով, իրա սովորություններով, իսկ դու երեկ մեկ, այսօր երկու, մի քիչ շատ ես, էլի։ Արի դու ոչ մի բան մի փոխի, էլի։ Ոնց կաս, տենց էլ ապրի։ Բայց դու ես հայտնվել իմ կյանքում։ Դու ես սկսել իմ հետևից գալ, ոչ թե ես։ Շի մանթոյի աստիճան ճիշտ բան ես ասում։ Ես ավելի լավը կենտրոնանամ իմ դասերի ու պարապմունքների վրա։ Քեզ էլ նույնը խորհուրդ կտամ։ Տպավորություն ա, որ ինչ-որ կինոյի տակ ես մնացել, ինչ-որ դեր ես խաղում։ 2 տարի հետո տենալու ես, որ քո տարիքի տղաները քոլեջ են ընդունվում ու մասնագիտություն են ընտրում։ Իսկ դու մերեկ ճշտի մասին ես մտածում։ Ինձ թվում ա, որ դու ճշտի մասին ես խոսում, բայց դու էլ չգիտես, թե որն է ճիշտը։